Ամեստորեն լռում ես։ Անհնարին բան ես ուզում։ Տեսար, քո ուզածնել է անհնար, անհնար է, հետևաբար այլևս չհայտնվես իմ ճանապարհին, հասկացա՞ր։ Էլա, ու չփորձես առիթավորվել Ռոբերտի բացակայությունից, հասկացա՞ր, դուրս եմ ես տնից, դուրս գնա, դուրս գնա, եթե մի անգամ էլ ես եկել, ոստիկանություն կկանչեմ, հասկացա՞ր։ Սպասել չեմ սիրում, գիտես։ Ինչի համար ենք ստեղ հանդիպել։ Ինձ տեղ էր արմար, հարցեր։ Հարցեր կան, բայց ոչ տեղի հետ կապված, ինձ իմ փողն ա պետք։ Կստանաս։ Երբ։ Երբ ժամանակը գա։ Ինձ էշի տեղ ես դրև, Անիկ Սմբատիչ, փողը ինձ հիմա ա պետք։ Հիմա հարմար չի։ Չէ, ոնց որ սկսում ենք իրար չհասկանալ։ Այդ վատ ա քեզ համար։ Մտկովդ չանցնի ինձ գցել։ Տեղը չես բերում, տղա ջան։ Եթե որոշել ես ինձ գցել, կմտածեմ, որ ճիշտ էին ասեկոսները։ Ես ասեկոսեներին հավատացող տեսակ չեմ, տղա ջան։ Իզուր, դրանց համաձայն դու ես մեր իսպանությունը կազմակերպել։ Այմա ինչի ես սենց հանգիստ կանգնաս իմ դիմաց, չես սպանում ինձ հավատալով ասեկոսեներին։ Մի քիչ սպասի, գումարդ կփոխանցվի հաշվիդ, հիմա պետ չի աչք ծակել, բոլորս էլ խոշորացույցի տակ ենք, շատ արագ կգտնեն մեր կապը, դա ոչ քեզ ա պետք, ոչ էլ ինձ, ու ամեն լսածը լուրջ մի ընդունի, իմ ինչին էր պետք մերին, եթե ես քեզ նման հրաշալի, չտեսնված գործ ընկեր ունեմ։ Համաձայն եմ աղբերս։ Ու հլը համաձայն չլներ աղբերս, բա ուզածդ գինը տալիս եմ, ես էլ սովոր եմ, որ ինչ ուզեմ են էլ ստանամ, ցավը տանամ։ Դե հա, բան չասի, լավ գինը տալիս։ Մի բան չեմ հասկանում, էդ դու երբ Ռոմելային գտար, սիրահարվեցիր, հլը մի բան էլ տուն առնում։ Աղբեր, ես էլ մի բան հասկացա, որ ես Նատային չեմ սիրել, Նատան սիրտս չէր մտել, ուղղակի Ֆլորոնդ այնքան գոված, եկա Հայաստանը ստեղել Անժելա, Հայաստանում գոված ու գոված, ասի հարց չկա, ուզեմ, խաթերները չկոտրեմ, բայց դեռ Ռոմելան եմ մտել սիրտս, տղեր գիտեք ոնց ա մտել սիրտս, այն սիրտս բացել ա մտել մեջը։ Հա, երևում ա, ոչ միայն մտել ա, լավ էլ տեղավորվել ա։ Ես կասեի վերանորոգումն էլ արել, բալկոնները առաջատվել, անցել ա դեմի հողակտորի։ Հա, լավ էլ տեղավորվել ա, ոնց ուզել, անչի պրոբլեմ կա։ Չէ, աղբերս, ես մենակ ուրախ եմ ձեր համար։ Դու քո համար ուրախացի, մեռնեմ կյանքիդ, ուզածդ գնից մի բան էլ ավել եմ տալու, մեր համար ուրախացողները շատ են, աշխարհն է ուրախանալու մեր համար։ Անուշավան, Ռոմելան շատ լավ աղջիկ է, վստահ եմ երջանիկ կլինեք։ Ձյաց, Ռոմելան դառնալու է Սարատովցի Անուշավանի կնիկը, ու դու գիտես էտ ինչ ա նշանակում, դու արդեն ջոգում ես ինչեր ա կատարվելու, ինքը ապրելու ա թագուհու նման։ Էդ արդեն երևում ա։ Լսի, ես չեմ հասկանում, դա լրիվ հիմար ա։ Չէ, հիմարը մեղմ ա ասված, տականք ա, որ փորձում ա առիթից օգտվի ու էլի քեզ մոտենա։ Ռոմելա, ես մի բան չեմ հասկանում,
Անկեղծ չեմ հասկանում։ Ինչ երեսով է գալիս ինձ մոտենում, ո՞նց է իմ աչքերին նայում։ Չէ, Մարտասվածը լրիվ մեռած է իր մեջ, ինքը ամոթ բառը չգիտի ինչա։ Ու ո՞նց է կարողանում գա ինձ սեր խոստովանի։ Չէ, ես չեմ հասկանում, կարաս դու ինձ բացատրես։ Նույնիսկ հաշվի էլ չի առնում, որ Ռոբերտի հետ բարեկամներ են։ Վայ Ռոմելա, ծիծաղելի բաներ ես խոսում, ումից ինչ ես ակնկալում։ Գիտես չէ ինչ եմ ասել։ Ասել եմ, եթե մի անգամ էլ գա, ոստիկանություն եմ կանչելու ու կանեմ։ Իսկ ավելի լավ չի, մի որոշ ժամանակով գնաս պապայի հետ ապրես, գոնե ավելի անվտանգ կլինի։ Չէ, չէ, այդ մեկը բացառված է։ Պապան ամբողջ գիշեր զանգել է, բայց ես Անժելի հետ չեմ ապրի, դա բացառված բան է։ Իր հետ մի տան մեջ ապրելը անհնար է, Ռոմելա, չեմ կարա բացատրեմ քեզ։ Լսի, իսկ Ազատ Ադամյանը ոնց եղավ։ Լավ չի։ Ու ես չգիտեմ, ավելի վատ եմ զգում ինձ նրանից, որ լավ չի, թե որ չգիտեմ Ռոբերտին ով ա օգնելու։ Դե եթե մյուս Ադամյանները չխանգարեն, հաստատ փաստաբանն իր գործը կանի, հանգիստ եղի։ Մի մտածի, հավատա ես ամեն ինչը ժամանակավոր ու ես փորձությունները հաղթահարվելու են։ Ռոմելա, այնքան վատ եմ ինձ զգում, ես Ռոբերտին հուսախապ եմ արել, եթե այդքան անիմաստ հարցեր չտայի, չէր հիասթափվի ինձանից։ Պետքա շատ արագ ասեիր հղիությանդ մասին ու ինքը քեզ միանգամից կներեր։ Բայց ինքը թողեց, որ բերանս բացեմ։ Կհասցնես, ասես, դու մտածի, որ սա ձեր կյանքի վերջին փորձությունն է, որը հաղթահարելուց հետո շատ-շատ երջանիկ եք լինելու։ Իսկ հիմա արի քեզ իմ կյանքի նորություններից պատմեմ, ուրախացնեմ, տրամադրությունդ բարձրացնեմ։ Նորություն? Ընկերուդ կյանքում երկրպագու է հայտնվել, բայց եթե իրան թողնես, հենց այսօր էլ կտանի եկեղեցի ամուսնանը հետս։ Մի րոպե։ Այսինքն քո կյանքում մարդ է հայտնվել ու դու ինձ դրա մասին նոր ես ասում։ Դե այդ մեկի հանդեպ համակրանք եղել է, ուղղակի ինքը ընկերուի ուներ, բայց մի օր անսպասելի հայտնվեց իմ կյանքում ու… Աչքերդ փայլում են։ Շատ ուրախ եմ քո համար, դա Աստված, որ լավ մարդ լինի, քեզ շատ սիրի, գնահատի։ Շատ լավն է, անմիջական, բարի սիրտ ունի, ասող խոսող, ուղղակի մի քիչ շատ աշտապում։ Այսինքն, դե ինքան աշտապում, որ արդեն ֆելոյի տունն է ուզում ինձ համար գնի։ Դու իմ համար հորդ ես սղել, ու հիմա քեզ ես վիճակում, որ տեսնում եմ, սիրտս կտոր կտորա լինում, բայց ես հավատում եմ, որ դու ոտքի ես կանգնելու ես վիճակից դուրս ես գալու։ Վիճակը դրական դինամիկակա, բայց շատ աննշան։ Հիմա ինքը Ռոբին շատ է պետք։ Դե հա, Ռոբն էլ իրան է պետք, եթե Ռոբը ստեղ լիներ, ինքը ես վիճակից դուրս կգար։ Դրա համար պետք է նախ Ռոբին են վիճակից դուրս անենք, որում հայտնվել է։ Անարդար է էլի, մարդը 35 տարի պայքարեց, գտավ տղուն ու չհասցրեց վայելել։ Նույնիսկ չհասցրեց ճանաչել իրան, որովհետև Վանիկի ագահության զոհը դարձան։ Հասետ, ես մտածում եմ, որ ես ամեն ինչը Վանիկի ձեռքի գործն է։ Բայց ոչինչ, Ազատ Վանիկի չի, ես վիճակը չի խանգարի, որ Ռոբին դուրս անենք ընտեղից։ Եթե նորմալ փաստաբանը ինձ թվում է իր գործը նորմալ կանի ու փաստի առաջ չենք կանգնի, Վանիկի հիմա հաստատ անկառավարելի է դառնալու։ Կամ էլ դարձել է։ Ես առաջին հերթին իմ երեխուն կգրկեմ, հետո նոր քո երեխուն։ Ժույսի, ուսի, դեզ նիմիսի չաշիվա, որ տատիկին հիշել եք, որ կամին
ունա ձեզ բերել տատիկի մոտ ադամյանների քամին։ Եթե գնա լավ դե բացի խոսի թող արտնանա, հասկացանք։ Մամա սուս։ Վայ, դե հազարից մեկ եկել է, կարտնացրու երկու բառ երեխուս հետ շփվեմ։ Լյուրի, երի տատիկի մոտ դեռնեմ ես գոջանին։ Եկել ես, հա, եկել ես տատիկիդ համեստ խրճիթը։ Ես գիտեմ, վաղը մյուսօր քեզ ես տնից փեդով էլ հանել չի լինի։ Լնայ, ես ի՞նչ, այդ հավտանեմ, ես ի՞նչ ոյին բազա քո մերը, սա ի՞նչ ա։ Մա մի քիչ նորմալ գրկել է։ Չհասկացա, ես ադամյանի փոշի ա նստել քո վրա։ Խնդրում եմ, էլի իրան ծանունը միտո, մինչև այս տղս կուշտեմ։ Բայց գիտեմ չէ, ես գիտեմ, որ դու ինձ հիշել ես, երեխուն գրկել ես, եկել հասել ես տեղ, ուրեմն յա աղը տապակաս, յա մաղը։ Մոխրոտ ուր է։ Ես ինչ իմանամ նա ուր է, ասում ես էլի, ո՞նց նա լսեց, թե ես ուղևոնդս իրար հետ ինչ ենք խոսում։ Լսելը հերիք չի, մամ ջան, վերկացել եկել էր ադամյանների տուն, իբր այդպես էլ պետք է լիներ։ Ես գիտեմ, ես տեղյակ եմ, ամբողջ գիշեր հայրը զանգեց, խնդրեց, աղաչեց, պաղատեց, ասեց աղջի, վերկացարի տուն, նա չեկավ, այդպես էլ չեկավ։ Իրականում շատ լավ կլիներ, որ կար քո աչքի ու ձեռքի տակ կլիներ, կհետևեր իրան։ Ես չեմ կարա հիմա հետևեմ, որ հանկարծ Էմիլը իր հետևից չվազի։ Այդ քո Էմիլը, այն որ զոքանչի կողմից մի հատ լավ ապտակ ուտի, այդ ժամանակ կհասկանա, որը որից հետո է։ Չգիտեմ, մամ, շատ նեղված եմ։ Ես հազիվ եի իմ ու Էմիլի հարաբերությունները մի փոքր կարգավորել։ Էլան եկավ ու էլի ընկավ մեր ոտքի տակ։ Էլայն հանգիստ թող։ Ինքը ինչ մեղք ունի, որ քո Էմիլը անընդհատ իրան անհանգստացնում է։ Բարև քույրիկս։ Կարող ա գայր բարևեր մինչև Էլային պաշտպանելը։ Իհարկե, բարև, սիրունս։ Ոխ, համովս։ Շոշ, այսենց մի հատ համով էլ դուք ունենայիր, եթե իմ Անուշավանի հետ ամուսնանայիր, կամ լավ գունեն ակնոցավորի հետ ամուսնանայիր։ Ջանա, դու էլ ես չէ ջղայնանում, բայց ես ոնց եմ ջղայնանում, ցավը տան է։ Ոխ իմ սիրուն։ Դայ, չգրկես իմ երեխում, իմ լուսի պես երեխում, դու պատժված ես, քեզ չի կարելի։ Մամ, ինքը Լևոնի հետ կամուսնաներ, եթե դու չխառնվեիր։ Չի, ուրեմն նա Էլայինա պաշտպանում, դու իրան ես պաշտպանում, բայց ինձ ով կպաշտպանի։ Հա, որովհետև Վիվին իր հոգու խորքում գիտի, որ իր Էմիլը ընդհանրապես չի հետաքրքրում Էլային։ Էլան մենակ իր Ռոբերտով է տարված։ Դե թող իր Ռոբերտով էլ զբաղվի ու մեր ճանապարհին չհայտնվի։ Հա, էլի ճիշտ է ասում երեխես, ամեն կին թող զբաղվի իր տղամարդով, ոնց որ ես, ինձնից օրինակ վերցրեք։ Դե լավ, մի հատ էս երեխուդ գրկի, Նատալիան հեսա քեզ հաց կտա, ես մի հատ արա գնամ Ղևոնդիս մոտ այդ մսի տեղը գամ։ Ուր ես գնում։ Վայ, չես լսում, ասում եմ գնամ Ղևոնդիս մոտ այդ մսի տեղը գամ։ Գնում ես, ինչ անես, մամա։ Վայ, աղջի, մի հատ ես չգնամ, իմ աչքով տեսնեմ, հասկանամ այնտեղ ինչ ա կատարվում։ Համել ճանապարհին Նարեկին էլ կվերցնեմ դպրոցից, միասին կգանք։ Մամ, ես ամեն օր հյուր չեմ գալիս այստեղ։ Լավ, հանգստացի, հա։ Դու ես տանը հյուր չես, դու ես տան աղջիկն ես, քույրդ էլ տաննա, քեզնով կզբաղվի, ես էլ հեսա 5 րոպեից գալիս եմ, վերցրու ես երեխուս։ Օրի ջոկ։ Ջան, ջան։ Ախ քո պապային, ախ, որ ձեռս ընկնի, գիտես ինչ օրն եմ գցելու։ Սպասի անցնե։ Եսը քո։ Աղջի, լելես ինչ եմ ասում, հանվածնելուց երեխուս ուշադիր կլինեք, հանկարծ այդ քո սկեսուր մայրիկը երեխուս վրա տեսաձայնագրող գաղտնալսող սարքեր տեղադրած չլինի, էլի։ Մամա, լավ, գնա։ Հլավ, հասկացանք, կատակ եմ անում, զգուշ կլինեք, խելոք կմնաք, երեխուս լավ կնայեք։ Ինչ ես մտածում, որ հաշուտ ես վերականգնել մեզ արդարությունը, անմեղ ես դարնալու, հա։ Չգիտեմ, ուզում եմ ուտեմ, բայց չի ստացվում։ Ես քեզ հասկանում եմ,
դաժեմ ազրկվել ամեն ինչից։ Մանավանդ, երբ որ ոչ մի բան չես արել։ Ես ինձ չեմ կարա։ Ես իմ անմեղությունը պետք է ապացուցեմ։ Ու շատ արագ պետք է այստեղից դուրս գամ։ Ի տարբերություն քեզ, ես ապացուցելու բան չունեմ։ Ես իմ գործած հանցանքի համար եմ ստեղ։ Բայց այդ տարիներ առաջ նույն քո կարգավիճակով ես էի։ Իմ չարածի համար ես հայտնվեցի ստեղ։ Էլայի աղբոր սպանության համար։ Հա, բայց ես իմ կամքով էի ստեղ հայտնվել, անմեղ լինելով։ Բայց քո գլխին սարկել են։ Ես համոզված եմ, որ Վանիկն է Մերին լիկվիդացել։ Դե, ադամյանները սիրում են մարդկանց ճակատագրերի հետ խաղալ։ Ինքդ ադամյան լինելով բողոքում ես իրանցից։ Ասում են Արյունն է կարևոր, բայց իմ դեպքը հակառակն է ապացուցում։ Շատ կարևոր է հաշվի առնել, թե դու որ միջավայրում ես մեծացել։ Այդտեղ շատ ավելի կարևոր է եղել փողը, թե սերը։ Հա դե, ադամյանների մոտ գերագույն արժեք այդ փողն է, այդ նորություն չի։ Բայց ադամյանների մեջ ոչ բոլորն են վատը, կներես։ Հանգիստ էի, նորմալ է։ Ադամյանները լինում են երկու տեսակի, կամ շատ լավը, կամ շատ վատը։ Հուսադրեց։ Իսկ ինչի համար համաձայնեցիր Էմիլ Ադամյանի փոխարեն հայտնվել բանտում։ Իսկ ինչ կաներ դու, երբ տեսնեիր, որ մայրդ քո աչքի առաջ դանդաղ մահանում։ Իսկ դու կարող ես օգնել։ Ինչ քայլի կգնայիր։ Ամեն քայլի կգնայի։ Ես ամեն ինչ կանեի։ Ես էլ եմ նույնը արել։ Վաճառել եմ իմ ամենաթանկ բանը, ազատությունը ու անունս։ Բայց չվճարվեցի, ոչ էլ մորս կյանքը փրկեցի։ Սետրակ, դոսատար, ես ավելի ուշ կգնա պապայի համար։ Դու էստեղ ինչ ես անում, մորացել ես, որ դու այլևս այս տանը չես ապրում։ Եկել եմ Ազատվանի քիչի շորերը տամ։ Դե, Ազատվանի քիչի հիմա չկա, որ ասի, եթե Սեթոն չանի, կնեղանամ։ Հետո շորն ինչ է անում։ Հանգիստ իր համար բոյ-բոյ պարկած ա, ոչ գվում ա, ոչ բվում։ Վանիկ! Շատ ես շտապում։ Ու մի բան ասեմ, Ազատվանի քիչը դեռ ապրելու ա։ Ոնց եմ ես սրանից զսվում, ինչ դառը կուտա։ Ինչքան ես սիրում մարդկանց նեղացնել ու վիրավորել։ Տիկինս, ես գիշ չեմ, հասցնում են։ Չէ, դու անուղղելի սրիկա ես։ Ես շրիված եմ, դու միշտ հետաքրքիր հաջողությունները անում։ Քեզ ավելի զուսպ պահիր և հանգիստ գտնվիր, հոպար հայրիկը դեռ ողջ է։ Ասում եմ, չսրճենք, սիրելիս։ Ներիր, բայց ես քեզ հետ չեմ կարող սրճել, որովհետև հրաչուկի հետ պիտի դուրս գամ խանութներով։ Պապայի սիրած ուտելիքները պիտի պատրաստեմ ու տանեմ իրեն։ Ինչ հարս ա է, հարս եմ ասել, հա։ Մեկը ուտելիք ա տանում, մեկը շորը հասցնում, ձեր խիղճը կտրվի, թողեք հանգիստ պարկետ մարդը։ Ես ինքս կդնեմ։ Ոնց որ մուսաշեն ենք եկել։ Ես էլ մեր նոր գործը, Ղևոն ջան։ Բա հիմա ես ինչ պիտի անեմ սրանց հետ։ Ոնց, ղասաբը դու ես ինձ ես հարցնում։ Այ եղբայր, հենց ինձ ուշ ղասաբ։
Խևոն ջան, մարդու մտքին տեղ լինի։ Որ պահը գա, թիվ մեկ ղասարն է կդառնաս քաղաքի, ի՞նչ ա եղել։ Դե հա բռնցրել ենք էլի, Խևոն ղասապ, հա։ Կանեմ, կանեմ ճարս ինչ։ Նա ի՞նչ ես անում ուրեմն։ Միսը ջարդում ես փափուկները, յուղոտները, մատեր առանձին ու սկսում ես մարդկան սպասարկել։ Ոննեն սպասարկեմ, ոչ մեկ դժգոհ չեմ անա։ Ձեռի հետ էլ կրակ կվառենք, մի կտոր բան կդնենք կրակին, մի բաժակ բան կխմենք, կեր, խմի Երևան ջան, աշխարհը մեծ լախավոտի տակ։ Բայց նա այդ շատ հավեսի չեմ դնես, առաջի տեղում պիտի գործը լինի։ Հա, բայց մի բաժակ չխմենք, որ առաջի տեղի գործը աչեթ, հա։ Դե հա հաջողության կենացը արժե խմել։ Պատենում ես։ Համել պիտի Անուշ Ավանի հետ մի հատ մաղարիչ խմենք էլի։ Տան գործարքի պահով։ Դե գիտես Խևոն ջան։ Բա հետո՞ ասում ես գործը։ Ռաբոտն ի վոլք։ Գիտար կոնը Խևոն ջան։ Հա, հա, սի ոնց որ արչը։ Ինգելա մեղրի գարասա։ Լավի դեն։ Որիս սենք։ Ես մատեր ուժը խորոված ալում, հմ։ Խևոն ջան, մի քիչ ակուրատի, միջով ձեռը բացվի։ Լավ էլ բացա, համեն սրանից ակուրատի, արի զապաս մի հատ է վեկ, արենք մարդ, ես մարդ կանցնենք, ասենք, արի մի կտոր հաց ուտենք, բա ուրը շշերը, դու թարի արաղի հետևից։ Ջան, ջան, թեպետ հիվանդանոցում կերակրում եմ, բայց ամեն դեպքում ուզում եմ պապիկից սիրած կերակուրներից պատրաստեմ ու տանեմ։ Համ դու պատրաստի, ես կտանեմ։ Ուզում եմ հավատամ, որ ամեն ինչ լավ է լինելու ու պապիկը ոտքի է կանգնելու։ Իսկ դու գիտես, որ այդ հավատքը կարող է հրաշքներ գործել։ Թող այս անգամ հրաշք լինի ու պապիկը ոտքի կանգնի։ Հանկարծ պապայիդ մտքի ասես, որովհետև կթշնամանն է քեզ։ Մամ, ուղղակի չեմ հասկանում, ոնց կարելի է հարազատ հորեղբոր հետ թշնամի լինել։ Այն մարդու հետ, ով քեզ պահել, մեծացրել է, հոր պես է եղել։ Խնդիրն էլ հենց դա է, որ հայրը ասում է, որ ոչ պահել, ոչ մեծացրել է, նույնիսկ չի էլ սիրել։ Այս բարաբարում ես միայն լսողի դերում եմ, մի քանի կապ կանաչ վերցրու։ Չհասկացա։ Հետևում ես մեզ։ Ոնց եք, լավ եք։ Մինչև ես սպա, մինչև քեզ հանդիպելը շատ լավ էինք։ Այնպես որ չկպիր։ Մի նյարդայնացեք, ես ձեզ կուղեցեմ, եթե ցանկանաք նույնիսկ լուր։ Ցանկությունս մեկն է, որ հենց հիմա չկվես մեր տեսադաշտից։ Գեղեցկուի աղջիկ ունեք։ Զգուշ եղեք։ Ինչ ասես կարող է լինել մեր օրերում։ Իսկ ինչից զգուշ լինենք։ Դե մեծ աշխարհը, ինչ ասես կպատահի։ Դե հա, ամեն դեպքում հրդե կամ ինչ-որ այլ բան, չէ՞ Սպարտակ ջան։ Ամեն ինչ չես կարող կանխատեսել։ Կյանքը իրենով անկանխատեսելի է։ Գնացինք։ Կհանդիպենք։ Հաջորդ անգամ, եթե համարձակվես հայտնվել մեր ճանապարհին, քեզ համար շատ լավ կլինի։ Հորս բախտին կարժանացնեք։ Էմիլի իրականում միտումն է, որ չի սպանել այ եղբորը։ Այդ օրը լավ խմած էր ու չէր գիտակցում ինչ է անում։ 10 տարի դրա երեսից նստել ես ու հլը արդարացնում ես։ Ռոբի, ես միշտ եմ արդար եղել։ Կյանքում կան մարդիկ, որոնք արժանի չեն դրան։ Հլը հիշի Վանիկը ոնց է վարվել ծնողիդ հետ։ Եթե ես չսիրեի երաչուկին, այդ Վանիկին շուտ վնից էի ուղարկել են աշխար։ Ես քո տարիների երազանքը կիրականացնեմ, եթե պարզեմ, որ Վանիկն է մերին սպանել ու մեղքը բարդել է իմ վրա։
Երկա տեսակցություն ունես։ Կրակի մոտ ուտելու խմել, գժվում են։ Ուրեմն դու սենց ես աշխատում, հա, գտար էլի, դու վերջը քոնը գտար, այդ խետի ճան ունես դրել, ոսկե ցլիկ, առնեմ ոսկի ճանի, չէ լավ անունը։ Հա, Անժել ջան, ես էլ եմ կարծում, որ Ղևոնդը վերջապես գտավ իր երազանքի աշխատանքը։ Ուրեմն ինձ ասում ա, Ֆելիքս ջան, գնում եմ աշխատանքի, ինքը գալիս ա ստեղ, ուտում խմում, քեֆ ա անում, ա! Լավ էլի, Անժելա։ Անուշ։ Ուշ։ Բա ինչ ես պատմություն սարքում։ Հը, լավ չգնաց։ Մեր համար նորմալ հաց ենք ուտում, խմում ենք, մարդը մաղարի չանում, հաջող գործարքա ունեցել, եկել ես մի վրաս… Էթելը դուք ինչ գիտեք ձեր գործը հաջողա, թե չէ, որ հիմիկվանից մաղարի չեք անում, լը սպասեք էլի, սպասեք, մի քիչ աշխատեք, կարողա դուք էլ մի շաբաթ հետո փակվում եք… Էդի ես գործի մաղարի չի, Անժել ջան… Բայց ինչ անֆայմ մարդ ես, չես ասում, չէ, մի հատ ես աղջկան մի ստան… Ո՞յ… Թավը դուք ուտես, ինձ խոս դուր։ Չէ, չեմ ուզում, մատը։ Մատ, մատ, քանի մատ։ Ապրես։ Կեզ ինչ տամ, լավ մամոնդի խաշնամա ունենք կարող, հա։ Չէ, լավա, դուք միսը կերեք, ես ոսկորները կուտեմ։ Չի մացար ինչ եղավ, Անժելա ջան։ Անուշաբանը նոր սեր ա գտել։ Իմացել եմ, ինձ պատմելա, բայց ես դրան չեմ հավատում։ Շատ իզուր։ Ու գիտես ով այդ նոր սերը։ Իմ աղջկա, Էլայի ամենամոտ ընկերուհին, Ռոմելան, բա… Հանգիստ, հանգիստ, Անժել ջան, մի ուզրի։ Ասեմ ավելին, այդ գործարքը, որ Ֆելոն ու Անուշաբանը անում են, Անուշաբանը Ֆելոյի տունն առնում, ու առնում է նվիրի Ռոմելային։ Շարունակի։ Էլ ինչ շարունակեմ, ոնց որ բոլորը ասեցի։ Ֆելո ջան, լավ մաղարիչ ա, լավ էլ գործ ա։ Բա դու դրա հետ ինչ կապ ունես։ Ուղղակի պատահական ականատես է այդ գործարքին։ Բան անսող կեր, որ ոչ մի տեղ չէ տասեսով, բրնի բրնի։ Ապրես, ես ուրախ եմ, որ քո նման ընկեր ունեմ։ Բայց գիտես, ընկերները իրար վստահում են։ Հա, պենց էլ կա, ես անեմ քեզ վստահում։ Եթե վստահեիր, կասեիր ինչու ես սկսել դասերն էլ ուշադրություն չդարձնել։ Չէ, չէ, ուրիշ բան չմտածես, ես շատ խելոք եմ, հին սխալներս չեմ ուզում կրկնել։
Ինչ ես դասերին առանց պատրաստվելու գալիս, շատ անտրամադիր ես։ Մենք տանը խնդիրներ ունենք, քույրերս տխուր են, ես էլ ներվում եմ, որ իրենց տխուր եմ տեսնում։ Չես գալիս, գնանք տուն, ճանապարհին էլ կխոսենք։ Մամաս ասել էր, որ իրան պիտի սպասեմ, բայց ոնց որ ուշանում է։ Արի գնանք, վստահ եմ, որ մոռացել է իմ մասին։ Երևի մամատ ընկել է գործով։ Հա, ես ուրիշ բան չեմ ասում, ընկել է գործով ու մոռացել է իմ մասին։ Այդ տղան ինձ լուրջ մտահոգում է, շատ լուրջ։ Պաստորան մեզ հետևել էր, մամ։ Շատ հնարավոր է, ու շատ հնարավոր է մի կեղտոտ բան մտածած լինի։ Դե մարդ փաստացի սպառնում էր մեզ։ Դե փաստացի։ Ո՞վ է ձեզ հետևել։ Ո՞վ է ձեզ սպառնացել։ Ոչ ոք։ Ես լսում էի ձեր խոսակցությունը։ Գնումներ էինք անում, ինչ-որ անծանոթ մեկը մոտեցավ, չհասկացանք ինչ ա ուզում, սկզբում մտածեցինք խմած ա։ Տիկինս, դու ինձ դեբիլի տեղ ես դրել, ինչի գիտես, որ ոստիկան ես, ուրեմն դու ինձնից ավելի խելացի ես, հա։ Սուպերմարկետում Բագրատիչի տղան մեր դիմաց հայտնվեց։ Վատ ա, շատ վատ ա, երբ մարդիկ չեն օգտագործում իրենց տրված հնարավորությունը, հոգուտ իրենց։ Իսեր ասո, մեզ նոր ողբերգություն պետք չի։ Մեզ պետք չի, բայց ոնց որ Բագրատիչի ընտանիքին պետք ա։ Ինչ ես կարծում, չոգնեմ։ Չի կարելի այդպես, չի կարելի։ Ցանկացած մեկը, ով հայտնվում ա քո ճանապարհին, դու անցնում ես նրա վրայով։ Ես կզբաղվեմ դրանով։ Մամ, ես ձեր վեճից խուսափեցի, դրա համար ասեցի։ Բացի դա, ես շատ վախեցա Բագրատիչի տղայից։ Իսկ ես հորդ քայլերից եմ վախենում։ Պատճառը դա էր, որ չասեցի։ Երեխեն քնածա։ Այ, չի կարելի է հարցնել, դու այդ երեխուն ինչի ես անընդհատ քնածնում։ Քնածնում ես, որ երեխա չպահես։ Այ, մամա, ինչ ես խոսում։ Լավ եմ անում, դու սուս մնա, դու ընդհանրապես չխոսես։ Օ, ոնց հասկացանք, աշխատավայրում շատ թեժ անցել քույրիկս։ Բա թողեցիք, թողեցիք, որ ես աշխատավայր հասկանամ։ Լավ, կարող վերջապես ասես, հասկանանք ինչ ա եղել։ Անհնարին, աներևակայելի բան ա եղել։ Ոչ չէ, դու Ռոմելային հիշում ես, ներկած կաչաղակին, Ռոմելա չեղածին, գժին։ Ուրեմն Անուշա Վանը հիմա նրան ա սիրահարված։ Ի՞նչ։ Բայց երեք քո փեսան էր, մամ ջան։ Բա տեսնում ես, ինչ առուփախի ժամանակներ են։ Այսօր քո փեսան ա, վաղը արդեն ուրիշի փեսան ա։ Ասում ես էլի, հելը դու դրան նայի։ Իրան թվում ա, որ նա կարա իմ պատվի հետ խաղա։ Ինձ հետաքրքիր ա, բա Ռոմելան ու Անուշավանը ո՞նց են իրար հանդիպել, ո՞նց են ճանաչել։ Լուսի, ես պահին քեզ դա ի՞նչ ա հետաքրքրում, ինչ կարևոր ա ո՞նց են իրար ճանաչել, կարևորը, որ ճանաչել են և արդեն միասին են։ Հլը դու սպասի, տես ես այդ Անուշավանին ինչ օրն եմ գցելու, նրան թվում ա, որ այս սենց է շտանժելի ձեռից կպրծնի։ Դե լավ, ուրեմն մամ, բարին էլ է տեր, ավելի լավ։ Ինչն ա լավ, ինչն ա լավ, որ քրոջդ պատվի հետ խաղաց, դա ի՞նչ ա լավ։ Չէ, որ իր երջանկությունը գտավ։ Իր երջանկությունը, բա մեր երջանկությունը, իր երջանկությունը գտավ, մենք մերը կորցրինք։ Հա լավ մամ։ Ինչ է հալավ, այ աղջի, Անուշավանի նման ոսկի տղային ձեռքիցդ բաց թողեցիր։ Հիմա դեկելա ստեղ նստելա խոսում ա, փիլիսոփա։
Հենա արդեն 3-1 այսօր 2 տուն առել է շաշի համար, իսկ դու այտենց մորդ խոհանոցում նստի։ Չի բան Նարեկը, մորոց այդ երեխուն դպրոցից վերցնեմ, լավա գոհեք ձեզնից։ Կրակա, կրակա։ Երասուն ոպը ժամանակ ունեք։ Ինչ ես եկել արա։ Եկել եմ տեսնեմ մեռած ես, թե հելը սաղ ես։